Նոյեմբերի 17-ից 19 Ստամբուլում կայացավ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի աշնանային 23-րդ նստաշրջանը։ Թուրքիա մեկնեցին ազգային ժողովի падգամավորները կառույցում մեր երկրի պատվիրակության ղեկավար Սարգիս Խանդանյանի գլխավորությամբ։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը կարևոր հարթակ է միջազգային համագործակցության ամրապնդման համար, որտեղ քննարկվում են ոչ միայն եվրոպական, այլև ավելի լայն աշխարհագրության խնդիրներ։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս աշնանային նստաշրջանը հարուստ էր հիմնականում խաղաղության եւ անվտանգության հարցերի քննարկումներով։ Նախ ներկայացվեցին զեկույցներն, ապա անդրադարձ կատարվեց ԵԱՀԿ տարածաշրջանում եղած մարտահրավերներին, առանցքում էին նաեւ մեր տարածաշրջանին վերաբերող հարցերը։ Այս վեհաժողովի պատմության մեջ առաջին անգամ էր, որ աշխատանքներն ընթանում էին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձեռքբերված հաստատված խաղաղությունից հետո, եւ պիտի ասեմ, որ մթնոլորտը այս առնչությամբ բոլորովին այլ էր այս անգամ, անսովոր էր թե մեզ համար, թե մյուս երկրների պատգամավորների համար։ Քննարկեցինք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձեռքբերված խաղաղությանը, Վաշինգտոնի համաձայնություններին, կոմունիկացիոն պրոյեկտներին, խաղաղության խաչմերուկ նախագծին իհարկե եւ թրիփուղու վերաբերյալ աշխատանքներ։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի շրջանակում երկկողմ հանդիպում ունեցան նաեւ կառույցում Հայաստանի եւ Ադրբեջանի պատվիրակությունները։ Սա եւս առաջին անգամ էր այս վեհաժողովի պատմության մեջ հանդիպման պայմանավորվածությունը ձեռք էր բերվել Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդարանների ղեկավարների Ժնևում վերջերս կայացած հանդիպման ժամանակ քննարկեցինք եւ ողջունեցինք ձեռքբերված խաղաղությունը, նաեւ քննարկեցինք երկու խորհրդարանների միջև հնարավոր համագործակցության միջև հարցեր, ինչպես երկկողմ ֆորմատներում, այնպես էլ բազմակողմ հարթակներում, եւ հույս հայտնեցինք, որ այն խնդիրները, որոնք շարունակում են մնալ խնդրահարույց, այդ թվում եւ հումանիտար խնդիրները, շուտով կհասցեագրվեն։ Հաշվի առնելով, որ վեհաժողովի աշխատանքներն անցկացվում էին Թուրքիայում, անդրադարձ կատարվեց նաեւ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Խոսել եմ Հայաստանի եւ Թուրքիայի միջև կարգավորման գործընթացից եւ հույս հայտնել, որ այն քաղաքական խոսակցությունը, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև ընթանում է, կվերափոխվի արդեն կոնկրետ գործողությունների եւ Թուրքիան կբացի Հայաստանի հետ սահմանը եւ դրական քայլեր կիրականացնի Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Քննարկումների առանցքում էին նաեւ Հայաստանում ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պաշտպանության հարցերը։ Այս համատեքստում վեհաժողովականները դրական գնահատականներ հնչեցրին մեր երկրի ժողովրդավարականացման, ինչպես նաեւ Հայաստանի վարած արտաքին քաղաքականության վերաբերյալ։ Շեշտադրում եմ արել ժողովրդավար ընտրությունների կարևորության վրա, այն իմաստով, որ ժողովրդավարական ընտրություններն են հիմքը երկրների ժողովրդավարության պահպանման, խաղաղության հաստատման, քանի որ 2026 թվականի ամռանը Հայաստանում տեղի ունենալու հերթական ընտրությունները, ես հենց սրա վրա եմ շեշտադրում արել, հրավիրելով եւս մեկ անգամ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի դիտորդական առաքելության ուշադրությունը Հայաստանի վրա։ Տեղեկացնենք, որ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանը տեղի կունենա փետրվարին Վիեննայում։